մի րոպե, ես ներողություն եմ խնդրում, քանի որ ներկայացուցիչը իրեն թույլ տվեց նաև ինչ-որ արտահայտություններ այստեղ կատարել։ Ես իմ գործընկերոջ հետ հաշվի առնելով, որ կողմը ինչ-որ դիրքորոշում է արտահայտում, այդ պահի դրությամբ քննարկում եմ ունենում իմ գործընկերոջ հետ։ Շատ լավ, պարոն Կիվիդյան, ես չեմ կարող յուրաքանչյուր անգամ ասել, գիտեք ինչ, հարգելի դատարան, ընդմիջեք, ես քննարկել եմ։ Պարոն Կիվիդյան, հիմա ինձ եք լսում։ Դուք պարոն Նազարյանի դիրքորոշումների կամ արտահայտած տեսակետների կապակցությամբ որևիցե ձևով ձեր վարքագիծը համաձայնեցնելու խնդիր բնականաբար չունեք։ Բայց նկատի ունեմ պարոն Նազարյանը, երբ որ Տիկին Սահակյանի կապակցությամբ որևիցե դիրքորոշում է հնչեցնում, բայց իմ հետ կապված, երբ որ ես զգուշացնում եմ, որ դատական նիստի բնականոն ընթացքին դա կարող է խանգարել, եթե քննարկում ունեք, խնդրեմ, կարող եմ տեխնիկական ընդմիջում հայտարարեմ, դուք ձեր դիրքորոշումները համաձայնեցեք, բայց զուգահեռ այնպիսի քննարկումի ծավալեք, որ ես կարողանամ պարոն Նազարյանին պատասխանները հստակ լսեմ։ Պարզ է։ Մի բան ճշտեմ։ Խոչընդոտ եղավ, հարգելի դատարան։ Ինձ համենայն դեպս հա, եթե չլինի, պարոն Կիվիդյան, ես չեմ արձագանքի։ Իսկ հիմա նստեք։ Եթե ես ասենք, օրինակ, շշուկով քննարկում եմ ինչ-որ մի բան, ձեր համար խոչընդոտ է։ Այո, պարոն Կիվիդյան, եթե ձեր իրավունքների ապահովելու հարց կա, ես դուք նկատել եք իմ վարքագծից, ես կարող եմ տեխնիկական ընդմիջում հայտարարել, դուք տիկին Սահակյանի հետ ձեր քննարկումը ունենաք։ Ստիպված եմ լինելու ըստ այդմ յուրաքանչյուր անգամ տեխնիկական ընդմիջում, հարգելի դատարան։ Խնդրեմ, պարոն Կիվիդյան։ Շատ լավ, մի հավելում ընդամենը, ներկայացուցիչի կողմից այլ ներկայացուցիչի վարքագծի կամ ինչ-որ մոտեցման վերաբերյալ դիրքորոշման արտահայտում քաղաքացիական դատավարության օրենսգիրքը համենայն դեպս ներկայիս չի նախատեսում։ Դե դրա համար ես զգուշացրեցի, որ պարոն Նազարյանը չի կարող այդպիսի ձևակերպումներով դիմել։ Այսուհետև դուք եք, պարոն Նազարյան, բացառապես նիստի վարման հետ կապված մասնակիցներին նիստի կանոնակարգին համապատասխան գործելու ես կարող եմ անել։ Հարգելի դատարան, ես ձեր հարցերը Եթե ինձ խանգարում է։ Շատ լավ, դուք կարող եք ինձ դիմել ու ասել, որ հարգելի դատարան, տիկին Սահակյանը ինձ խանգարում է։ Համապատասխան նախազգուշացումները իմ կողմից կկատարվեն, պարոն Նազարյան։ Շարունակեք հիմա, որովհետև այդ պահին ես չնկատեցի, որ տիկին Սահակյանը խանգարում է։ Եթե դուք իմ ուշադրությունը հրավիրած լինեիք, որ տիկին Սահակյանը ձեզ խանգարում է, ու ես արձանագրեի, որ տիկին Սահակյանը խանգարում է, ես կարձագանքեի։ Հիմա նկատեցի, որ խանգարում է, արձագանքեցի։